Թոփ 10 նյութերի ամփոփումը Եվրամեդիա 24-ի եթերում։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Եվրամիության արտաքին գործողությունների ծառայության գլխավոր քարտուղարի տեղակալ Օլաֆ Սկուգի հետ։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիություն համագործակցության խորացման հարցեր, այդ թվում Եվրոպական խաղաղության հիմնադրամի երկրորդ ֆինանսավորման փաթեթը։ Հանդիպումը կարևոր է հատկապես 2026 թվականի ընտրություններից առաջ, որպես արտաքին քաղաքական հավասարակշռման բաղադրիչ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Հունգարիայի խորհրդարանի փոխոսնակ Իշտվան Յակաբին։ Կողմերը քննարկել են միջխորհրդարանական կապերի ընդլայնման եւ քաղաքական երկխոսության խորացման հնարավորությունները։ Այս հարցը դիտարկվում է որպես Հայաստանի Հանրապետության եվրոպական ուղղությամբ քաղաքական ակտիվության ամրապնդում։ Քաղաքագետների գնահատմամբ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին նախորդող փուլում Հայաստանում նկատվում է ներքաղաքական լարվածության աճ։ Ընդդիմադիր ուժերը մեղադրում են իշխանություններին քաղաքական դաշտի մոնոպոլիզացման փորձերի մեջ, իսկ փորձագետները զգուշացնում են ընտրական գործընթացների նկատմամբ վստահության նվազման ռիսկերի մասին։ Երևանում համահայկական ճակատ շարժման ներկայացուցիչները հայտարարել են, որ պահանջելու են նախագահ Վահագն Խաչատուրյանից հրապարակային ներողություն Դավոսում հնչեցրած հայտարարությունների համար, որտեղ նա շնորհակալություն էր հայտնել թե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, խաղաղության օրակարգին հավատարիմ մնալու համար, ընդգծելով, որ տարածաշրջանում համագործակցությունն ու տնտեսական կապերը կարող են նպաստել կայունությանն ու զարգացմանը։ Շարժման անդամները հայտարարությունը որակել են որպես ազգային արժանապատվության դեմ քայլ։ Նրանց խոսքով նման ձևակերպումները ոչ միայն վնասում են Հայաստանի արտաքին քաղաքական դիրքերին, այլև լուրջ հարված են հասցնում հասարակական վստահությանը պետական ինստիտուտների նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը հանդիպել է Հնդկաստանի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետ գեներալ Անիլ Չաուհանի հետ։ Քննարկվել են ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցության ընդլայնման հարցեր, ընդգծելով Հնդկաստանի դերը որպես կարևոր ռազմավարական գործընկեր։ Ալեն Սիմոնյանը ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Խալիլ Շիլգոլամիին։ Հանդիպման ընթացքում կարևորվել է հայ-իրանական ռազմավարական գործընկերության շարունակական զարգացումը, հատկապես տարածաշրջանային փոփոխությունների պայմաններում։ Փորձագիտական շրջանակներում 2026 թվականը դիտարկվում է որպես Հայաստանի Հանրապետության քաղաքական ապագան ձևավորող տարի։ Ներքին մրցակցությունը եւ արտաքին մարտահրավերները իշխանություններից պահանջում են առավել հաշվենկատ եւ հավասարակշռված քաղաքականություն, քանի որ ցանկացած սխալ հաշվար կարող է երկարաժամկետ ազդեցություն ունենալ երկրի անվտանգային համակարգի, արտաքին դիրքավորման եւ հասարակական կայունության վրա։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Հայաստանի արտաքին քաղաքական դիվերսիֆիկացումը չպետք է նշանակի հրաժարում ավանդական դաշնակիցներից։ Նրա խոսքով Հայաստանը շարունակում է մնալ ԵԱՏՄ եւ ՀԱՊԿ անդամ, ստանալով իրական անվտանգային եւ տնտեսական օգուտներ Ռուսաստանից։ Լավրովը ընդգծել է, որ Բրյուսելի եւ Վաշինգտոնի հայտարարած աջակցությունների հետևում թաքնված են սառը հաշվարկներ, իսկ Հարավային Կովկասը նրանց համար Ռուսաստանի վրա ճնշում գործադրելու գործիք է։ Գեղարդ հիմնադրամի հրապարակած փաստական նյութերի համաձայն Ադրբեջանը պղծել է օկուպացված Արցախի Մարտակերտի շրջանի Վաղուհաս գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Կոտրվել են եկեղեցու բակում տեղադրված խաչքարերը, պոկվել սրբապատկերները, ինչը հիմնադրամը գնահատում է որպես հայկական մշակութային ժառանգության ոչնչացման շարունակություն։ Գեղարդը ընդգծել է, որ այս գործողությունները վկայում են Ադրբեջանի կողմից իրականացվող մշակութային ցեղասպանության մասին, որի նկատմամբ միջազգային կառույցները շարունակում են լռել։ Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ Լիլիթ Գալստյանը ԱՄՆ այցի ընթացքում հանդիպել է կոնգրեսականներ Ջուդի Չուի եւ Լաուրա Ֆրիդմանի հետ, մասնակցել ՀՅԴ 135-ամյակին նվիրված միջոցառմանը եւ հանդիպել հայ առաքելական եկեղեցու ԱՄՆ արևմտյան թեմի առաջնորդ Գեգամ Խաչերյանին։ Նա շեշտել է, որ եկեղեցին առանցքային դեր ունի հայ ժողովրդի ինքնության, հոգևոր վերածննդի եւ ազգային միասնության պահպանման գործում։